Գիշերվա ժամը 4-ին էլ վերետավորները ֆտուն են մտա երեխեքը վախեցած, ես չգիտեմ, ես ինչա կատարվում։ Այս մարդիկ ամուսնուս եմ փնտրում, ասում ինչա արե, ասում է բանի ամասնակցե, միջոցառման ամասնակցե։ Հա, այսինքն դուք տեղեկություն ունեք Բերմանա ենթարկվել, թե ուղակի որտեղ է։ Չէ, չգիտեմ, ինքն ընդհանրապես որտեղ։ Այսինքն կարմիր վերետավորները տանը նրան էին փնտրում, հա։ Հա, իրանք եկել էին տան իրան էին փնտրում։ Ես չգիտեմ, ինքա որտեղ է, ինչա։ Կասեք ինչ տեղ է, բարեցի, ինչա։ Իմերի քներիկի Երևանալ էր։ Բրյուգնո շատու ժան ենք եկել։ Իմրե խուն փռներեն անտեղի տեղը տարեր։ Քիչ առաջ Բերման ենթարկվեց։ Բեքի այ հենց քիչ առաջ։ Երևան ենք դեր, թաղում ենք դեր։ Անտեղ քշերն եկել ենք, ընդամենը մի ժամ դուսեր եկել, որ ստեղ պատտպի աղջիկ ջան, մեր ենք ալ երեխուս անհիմն ընտեղը տարեր։ Անունը ասկանում է ձեր երեխայի։ Դուք տեղեկացություն, այսինքն պատմում եք, որ չի։ Մենք ցույցին նա չի մասնակցել։ Երբեք ինչ է տալել։ Ես կարամ ապացուցեմ, որ ժամին ենք ացել, այնտեղ երկը դեկան են, որ ժամին ենք եկել։ Իմրեխին տեղի արքե ցույցին։ Ինչի համար են իմրեխուն բեկալը տալել։ Իրավունք չունի ես Իջևանի միջին մանկայինքը։ Ասում են, որ բախումների հետևանքով է։ Բախում ինքը չի մասնակցել։ Բախում ինքը տեղի արքե, չգիտի։ Ես եմ նրա իր հետ։ Երևան ենք դեր, թաղում ենք դեր հոկտեմբերյան, բամբակաշատ ջուղը, մաքտիկ ջան։ Առավոտյան ուղակի ուզում էր հասկանալի չէ։ Առավոտյան ենք ավասեց, հանտ, նա պիստ եմ ինչ ալ էր։ Մեկ է տեղազանգի չիմ ուրերի խուտար էր են, բայց ինչի ման ես եմ գիտում, ծավը տանեմ։ Քիս է անմեղ վեր են ունում լիխա, տանում է ասատ են ամարա։ Հիմա ինչ եք Ինչ համար եք անգ ես եթի մորով ռեխային պահել։ Եթի մորով ռեխային պահել, իմ ռեխուն մի ժամից, այսկու ժամից հանամա իմ կողքին։ Մչե վիրի դյու իմ ռեխեն չլավ, իմ կողքին մարդասպանություն դիրիր։ Մարդասպանություն դիրիր, աղջիկ ջան, իմ ռեխեն տեղի աղջի, իմ ռեխեն ես ցույց ինչի մասնակցել։ Մենք հոկտեմբերյան ենք դրել, բամբակաշատ յուղը մենք դրել, աղջիկ ջան, առավոտը մենք սավացեցել Իմ որդին ամուսնացած է, 30 տարեկան ամուսնացած է իմ որդին, աղջիկ ջան։ Ես իմորով պահել եմ։ Որևէ անտառահատման է։ Ոչ մի ձևի կապ չունի իմրեխին։ Իմրեխուն մի ժամից վիրում են այստեղ։ Թե ու չեմ արդասպանություն դիրել։ Լավ, շնորհակալություն։ Անմեղնում եղա, որ իրարից ճոկեմ, չես սրանք։ Կամ ինչով ապրեն է ժողովրդանց հավը տանեն։ Ոստիկանության բաժանմունքից օրինակ փորձել եք պարզաբանություն։ Ես մի ուզում եմ, չեմ ոստիկանության բաժին։